Սայաթնովը։ Միտքա որալու։ Դա ունենում ա մի կնիկ, մի տղա, մինել մի սիրուն աղջիկ։ Դրանք սովորություն են ունենում։ Ամեն տարի գնում են Քրիստոսի համար մատաղանում։ Հմի էլ աղջիկը հասնում ա։ Հմա հասած աղջկանը հետներուն տան իլա դա չիլու։ Ում պախտան, ում չի պախտան, բերում են իրենց քաղաքի Գրաուն ու Վենձի պախտալի։ Թամ բախանը, ասեմ թե ամեն օր հացնել, խորակնել կտանես, ակոշկի ծակովը իրան կտաս։ Ետ կդառնաս կգնաս։ Աղջկանն էլ ասում են. «Մի չի կռնից դուրը ղայմ կփագես»։ Գանք տենանք դրան տակին մի թզաբոյ կանաչա դուս եկել։ Տեհե ասում են, իրանք միամսով հեր ու տղա մինել մերներուն գնում են։ Էն Գրաուլ Բաշնին էլ ամեն օր բերմա, հաց ու ջուր ակոշկի նեղ ռանքովը տալի է աղջկանը, ինքը ետ դառնա։ Մյոր էլ որ հացը բերմա տալի, աչքով նանգը աղջկա շարմաղ ձեռը, խելքը գնումա, ասմա, որ ձեռն էսքան սիրուն ա ու շարմաղ, բա ինքն ինչքան կլի սիրուն։ Մի օր, երկու օր, դա մտքա փոխվումա, ասումա, թե կուզ աշխարհն էլ գլխիս փուլ գա, ես սրա գլուխն իմ գլխի հետ մին տեմ անիլ։ Ինչ անե, ինչ չանե, գնումա մի ջադ ու պարավա գտնում, մի բոլ փողա տալի, ասմա, էս գործը գլուխտիս բերիլ, ասմա, աչքիս վրա։ Ջադուն գալիս ա այդ աղջկա դուռը թխկացնում, դուռը բաց արա ազիս ջան, քո մոքիրը քորանա, հազար են ցմին մի անգամ եկել եմ, էն էլ քիրս ու փեսս գնացել են մատաղի, բաց արա քեզ էլ ա տենը, նա չար աղջիկը հվատումա, միին ուզմ չի բացանե, հմա ետ ասումա, մոքրիս համար ինչ դինասիլ, հազիր մենակ չեմ մնալ, ինձ կպահե, կանաչը նոր ավլուկի պես արա ծալում, դրան տակին, ջարդելով դուռը բաց անում, ջադուն նի ա մտնում, մտամ թե դրա մոքիրն ա, փթատվում ա, պչպչորում ա, ետ նա չարնել ճնաչում չի, ետ նա ասում ա, գնամ քի իմար բան ու ման առնեմ բերեմ, դուս ա գալիս գնում ա զար ու բաղշն ու կուշտը, ասում ա, սհե սհե, հեմի ոնց անենք, ասում ա, ես բաղնիս նուրիշ մարդ չեմ թողալ, դու նրան բիր բաղնիս, դու հեռացի, ետ նա կամ հետ առնեմ, ուտել ու լավ-լավ բաներ առնեմ, հետը ղրգմ, ջադու քար պարավը բերմա, կամ հետ տալի, բերացնի ստորի վրեն լկցնեմ, ինքն էլ հետ նուտմա, ետ նա ասմ թե, քորանաք ու մոքիրը, ով գիտե ինչքան վաղտա ջրի էրես չես տեհել, արի, արի գնանք բաղնիս քեզ լողացնեմ, սա էլ թե, չէ մոքիր ջան, իմ հերն ասել ա տանից դուս չի գաս, ես կարալ չեմ, ասմա, ծուռը արել, նա որ գիտեն ար ես տեմ գա, ինձ պահ կտեր, բա հմի որ ես եկել եմ, էլ ինչի ցես վախն, գնանք բալա ջան, գնանք, շատ որ տեղը նեղմ ա, իլաջը կտրմ ա, վերակենում գնում, հասնում են բաղնիսի դուռը թե չէ, էդ քյավ թարըն դրան նի ա բոթըմ ու ինքը ետ դառնում, աղջիկը հլե մինել տենմ ա, Գրաուլ Բաշնին աղաքին կախնեց, դուրը փագեց ու բլանիքը դրուց ջեբը, դա ծվմա, ճչմա, հմա էլ նոր ինչ կարանե, ասմա, գլուխդ գլխիս հետ մին տեմ անիլ, աղջիկը տենմա, որ էլ կարալ չի բան անի, ասմա, լավ, հմա առաջ պտին գլեղանալ, ետնա, Գրաուլ Բաշին իրան մտկմ նուրխանումա, ասմա, լավ կլի, արի ես քեզ լեղացնեմ, ասմա, չէ, առաջ ես քեզ լեղացնեմ, նրան տկլորի լա տալի, սապոնը կսմա գլխին, փրփուրը գիտմա, աչքերն անցկնը, մխկտոցը գցմա, ետ նա սապնաթասովը գլխին վրա բերմ, նեղավացնմա, դնմա բլանիքը վեր ունեմ, դուռը բաց անեմ ու հայդե դբա իրանց տունը, տունը մտնեմ, դուռը ետ նուց պինդ փագմ, Գրաուլ Բաշնին ուշքի ա գալի, ըմաչումա իր արածիցը, ետ նա մտկումը դնումա, ինատը հան է, տենմա էլ ուրիշ ճար չկա, թքավորի ետ գալ ու վախտնա, բերմա թքավորի վրա մի նամակ գրմ, ասմա, թքավորն ապրած կենը, դու ից թամ բահարիր, որ քու աղջկա կուշտը մարդ չի թողամ, հմա ես ինչ անեմ, որ քու աղջիկը օրը հինգը կուշտն ա տանեմ, հինգը դուս բերը, ես էլ քու աղջկա ջուղավը տվողը չեմ, թքավորը որ էդ նամակը կարդմա, մազերը բիզ-բիզ են կախնմ, իրան տղին հրամայմա, ասմ թե, կգնաս, էդ անզգամին էն թրովը կկտրատես, արինն էլ սրբիլ չես, թուրն ու իր աշարիքը արնակոլոլ կբերես իմ աղաքը, դրանց ճամփումը գալիս ա թողամ, ինքը աղաք անգնեմ, թրցրած գալի տու, գալիս ա տենամ, դուռը ղայմ փագած, մնում ա զրմացած, դուռը թխկացնում ա, քիրն ասում ա, էդ ով ես, ասում ա, քու աղբերն եմ, դուռը բաց արա,
ասմա ես հավատում չեմ չկելնիմ հերը գա ոչ ես ոչ ու մղակին դուրը բաց չեմ անել շատ որախ բերեղան չանքանամ քիրն ասմա դե մի նշան տու որտենա մի աղբերն ես աղբերը հանմա իրա ձեռնախ լուխը տալի տենմա որ դրուստ իրա կարա ձեռնախ լուխնա ատի նոր դուրը բաց ան աղբերը տենմա կանաչը դրան տակին մի թզա բոյա դարը Նորեն ապթատվում է, քվոր շլնքովը բճբճվորվում են։ Քիր ու աղբեր իրար բարևում։ Հմի ինչ անեն։ Ինքը տենմա, որ քվորը շառեն անում, որ խոսքն էլ Կարաչյան նկատ թողա։ Գիտե որ թքավորը գրավու աշուն շատ հավատում։ Տենմա որ էլի լաց չկա։ Ասմա, Քիրա ջան, մեր հերն ու մերը գալիս են։ Արի գնան քաղաքներում։ Քիրն ուրխանումա, հազրվումա որ գնան։ Հմա իրան հետի պատահմունքին աղբորն ասում չի։ Կենմա հերը գա, աղբերը ձյուն վերալեմ, քվորը թարքինա գնում։ Դնմա ճամփա։ Գնում են մի ծմակի թալմը վեր գալի, որ մը քիչ դնջանան։ Քիրը շատ է բեզարացելու։ Տանը փակված, որ մի անգամից դուս գա, ճամփա կտրե, ինչ թավուր կլի։ Գլուխը դնմա աղբոր գոքումն ու քնում։ Աղբերը մտածում ասեմ. Լավ նենա, որ սրանը ստի քնած թողամ, ու ես գնամ։ Կամաց քվոր գլուխը բրցրացնումա, ծնգան վրիցը դնում ամի քարի վրա։ Ինքը վերակենեմ գնամ խուրջինիցը քվոր, ջակ ու բաց ունեմ ինը հանամ, տանում ամի ալապստրակ սպանամ, նրա արնի միջին թուրն ու շապի բը թմամամ, ծիուն վերելեմ, ընգնեմ ճամփա։ Տանում ա հորը հավատացնեմ, թե քվորը սպանելա։ Քիր նտի շատ ա քնեմ, քիչ ա քնեմ, ինքը գիտե։ Մինել զարդ նմա տենեմ, որ ոչ աղբերը կա կշտին, ոչ էլ բա։ Լացալում ձենա տալի համածմակիցը ետ իրա ձենն ալս վիակենամ ու ընգնամ այդ ծմակը գնումա թե ուր ինքն էլ չգիտի գնումա գնամ շատն ու քիչը էլ ետ ինքը գիտի մինել տենումա հրը հերվից մարդիկ են գալի ատը մի աղբերի գլխին մի ուրքի ալում դա վեր ալում է ուրքը որ դրանք կանանց կենան տենան ոչ իրան էկողն ու մեջ սայաթնովն ալ դրանք գալիս են այդ աղբերի կշտին վեր գալի Հացումաց են ու տան դինջանը։ Ետ նա սայատնով սազն առնում է։ Ինքը աշուղալում ու սկսում է երգել։ Դա այն ղայդի երգումա, որ այդ սահար ու ձորը հետը ձենա տալի։ Դա թքավորի աշուղնալու։ Թքավորի հետ է կածենելում ֆորսանելու։ Քանի երգումա, թքավորն էլ երգելա տալի։ Որ շատ երգումա, բերանը ծմակումա։ Հա գնում աղբերի վրա կրանը, որ ջուր խմի։ Մի կում բերանը չառած, տենմ աղբերի միջին մի սիրուն աղջիկ։ Մնում ա հուշել արած, թե էտ ինչ բանա, ետա դարնեմ թքավորին ասմա, սահե բաներ, թքավորն ու իրա նազիրը գալիս են մտիկ անմ, նրանք էլ են հուշելը, սայատնովը մինելա գալի մտիկ անմ, մինելա գլուխը վեր քաշմ, տենմա ուրք ու վրա մի սիրուն աղջիկ նստած, դա որ մտիկ անմ հա, ուշկը գնումա, աղակ դրան ջուր են վրա տալի ուշկը ետ բերում, ետնա թքավորն ասմա, ով է սայ աղջի, հլա վեր արի, Հմանատեղից ժաշ չի գալի։ Մինել նազիրն ասում է. Հմա ետ ժաշ չի գալի։ Ատի սայատնովը ետ սազը ձեռն առնեմ, երկ ու երկով դրան վերա բերեմ։ Աղջիկը վերա գալի, ասում են. Ո՞վ ես դու, նայ աղջի։ Ատի թքավորն ասում է. Ո՞մ խսմատն ասա։ Ատի անդիան ասում են. Տանք սայատնովին։ Նա սերա գցել վրեն։ Անդիան նազիրն աղակա գալի ասում. Դա ինձ այալախ։ Սորվա ֆորսն ինձ ահասնեմ։ Չունքի ամեն օր մնի հմար եմ ֆորսանելիսելը։ Որ շատ թակավորն ասում է. Դու կնիկ ունես։ Հայ քրիստոնյան երկու կնիկ չի պահիլ։ Սա կտանք մեր սայատնովին։ Սայատնով մի ուրխանում է, մի ուրխանում, որ էլ ասելու ոչ։ Բերում են դրանց հրսանի քանը։ Հմա նազիրն ընդի ղնջդոտում է։ Անցակենում օխտը տարի, հմա այն կրակ եկածը, այդ խոսում չի։ Սայատնովն ենքան ասիրեմ դրան, որ էլ ասելու չի։ Դրանք ունենում են երկու տղա ռեխա։ Սայատնովը գնում է վենձի հմար մի փետե ձի առնում։ Բերեմա, որ տանը խաղան է։ Հերը տանից է դուս ա գնում թե չէ։ Այդ երկու ռեխեն իրար հետ կռվում են։ Իրար ծեծում են լաց հնելու։ Նա ասմա, ինձ դու ես խաղամ, նա էլ ասմա, չէ, ինձ դու ես խաղամ։ Որ շատ են կռվում, մերն էլ կարմ չի նամուսանը։ Ասմա, յանի որ տնաշ են ներկուսն առներ ինչ կլեր։ Կռվիլ մեկ, բալա ջան, կռվիլ մեկ։ Ռիգունը գա, կասեմ մինն էլ կառնի։ Վենց տղեն մոր ձենը լսմա թե չէ։ Ձին թողմա գալի մոր խտիտն ընկնում։ Ասմա, նանի ջան, բախի չէր չկել հմի խոսը։
Ատինա չարը ձերը բերնինա դնեմ, հմա էլ նոր ինչ, տիկունը սայատնովը տունա գալի թե չէ, վենց տղեն վազ մաղաքը հորն ասըմ, հերն ասըմա, դե սուսկաց, էք ու ծել կկրվեք, ես իմ ընդեղով կիմանը, էք սյորը գալիս ադրան տակին տապանը, էդրեխ է կկրվմ են, էլի էդ մերներ ուն ասըմա, կրվիլ մեկ, բալաջան, կրվիլ մեկ, ձեր հորը կասեմ մինն էլ արնի, սայատնովը որ ձենը ընգաջովն անգնեմ, քիչ ամնեմ ուշ կգնա, դրան տակից դուս ա գալի, գնմա փթաթորվում ասըմ, բա որ դու տհեք հաղցր լիզ ունես, խիչ ես ես օղտը տարմը մինել ա ձեն հանըմ, դու այան սիրտ, ասմա, դե ինչ ձեն հանեմ, դու հոյ գիտես լալեմ, ես էլ լալեմ կենը, համել ես կան վաղտը բա ասմ չես, թե ես էլ մորից եմ էլ, ես էլ վատան ունիմ, դե դու հարց չես լում, ես էլ բան չեմ ասում, ասմա ու կրակ եկածի սիրտը լկցվում ա, սկսում ա լացլիլը, ատի Սայատնովը նոր հարց ալում, իմանում ա, որ փլան թքավորի աղջիկն ա, դաղան չա ընկանում, որ իրան տանի հորանց, Սայատնովը սարկվում ա, հազերվում ա, որ իրա կնգանը տանի հորանց, ամեն բան, որ պատրաստ ալում, գնում ա թքավորից իրավունք առնի, թքավորն ասում ա, ես առանց քեզ մի օր էլ ակյարալ չեմ, քի թողալ չեմ գնաս, բա ինձ սմա ով երկե, ասում ա, թե ուզում ես, իմ նազերի հետ կղրգեմ, Սայատնովն էլ կարմ չի բան ասի, դրանք սարկվում են մի ֆայտոնի միջի Սայատնովի կնիկն ու իրա երկու երեխեքն են նստում, մեկ էլ ու միջին էլ Նադիրն ու իրա զորքերը, գնում են հասնում մի ծմակ, մութն ընկնում ա, դրանք ըտի ջոգ-ջոգ չաթրնի են վերթողում, կրակ են վառում, ուտում են խմում, պարկում են քնում, Սայատնովի կնիկն էլ ջոգ չաթրի միջի իր երեխանց հետ ալում, քշերվա մի վախտը, որ չիմն էլ խորը քնի մեջ են ելում, էդ Նազիրը գնում ա մտնում են Նաչարի չադիրը, ասում ա, ինչ ունի սստի, ասում ա, գլուխս գլխիդ հետ մին տեսանիլ, ասում ա, չէ, չէ որ չէ, դա ալելու բան չի, հեռացի ստիան, ասում ա, վենց տղիդ գլուխը կտամ, ասում ա, թեկուս չիմն ու գլուխն էլ տաս, ալելու բան չի, էն իսապ կտրածը վենց տղին դնում ա ոտի տակին, գարան պես չիտը կտրում ա ու դեն գցում, ետ ասում ա, կամ գլուխդ գլխիս հետ մին տեսանիլ, կամ թե չէ մի տղիդ գլուխն էլ եմ տալի, ասմա, ուզում ես իմ գլուխն էլ տու, դա ալելու բան չի, էն մինն էլ այդ օրը գցում, նա չարը տենը մասա իլլաչ չկա, էրկու տղի ինկաչնին էլ մկրատով կթրմա ջեբը գցում, ասմա, բահմի ինչ ես ասում, ասմա, էլ ինչ տեմ ասիլ, էտա քուարա ծարիր, ջուխ դրեխիս մորթեցիր, սիրտս գնմա, գնամրեսիս ջուր տամ ու գամ, ասմա, բա որ փախ չես, սայլ թե, հտայ, էդ քանդրովը կոնիցս կապ է, Նազիրը դրա կռնիցը քանդրովը կապում ա, ասմա, դե գնա, դա գուգումն էլ հետը տանմա, որ մթամ ջուր բերի, տանմա քանդիրը կռնիցը յեդանում, գուգումը ինքնիցը կապում ա ինքը կորչում, Նազիրը ճամփա պահամ տենմա եկավ ոչ, քանդիրը քաշմա տենմա գուգումը թոլե թոլելով եկավ, դաղի ա տալի, իրան մեկ էլ զորքին ասմ թե, ձեր մեջ կկոտրի, ինչ եք քնոտել, Ղաչաղնին եկան ռեխանցը մորթեցին, խանումին էլ փախցրին, դրանք վեր են կենեմ դես մանգալի, դեն մանգալի, կավոչ ու կավոչ, վեր են կենեմ ռեխանց մեյդինը, էդ ֆայտոնը լկցնում, ետ գնեմ ասմ թե սհե սհե, նա չարը Սայատնովը ծնկներին ու գլխին վեր ա հատմ, իրան գլուխն ա վայտալի, հմա նոր էլ ինչ, էն նա չարն էլ չոլե չոլ ընկնելով, լացելելով, գալիս ա մի տեղ դուս գալ, տենը մահրեմի չոբան ոչ խար արածացնեմ, գնում այդ չոբանի կուշտը, սոված նութը կտրած ալում, ասում ա, ինձ մի քիչ ուտելու բան չես տալ, էդ չոբանը դրա համար կաթնա գտմ, խմացնեմ, ետ նա հարցնեմ ասեմ, քիրա ջան, ով ես դուն, որ մենակ ես չոլերու մման ես գալի, ասում ա, ես ճամփ ես մոլորած մի անտեր աղջիկ եմ, սայլ թե, դե դուն ինձ քիր, ես էլ քեզ աղբեր, ասում ա, չոբան աղբեր, ինձ մի լավութին արա, արես մատնունքը, քու շորերն ու մի ոչխարի զարին ինձ տու, իմ շորերն էլ տար քու կնգանը հագցրու, չոբանն են հանդաղը մի ոչխարամորթում, մսիցը մի լավ ղաոր մայանը, ուտացնում ա, զարին էլ տալիս ա դրան, իրան շորերն էլ ա տալի, ինքը յափնջում միջին փթաթվում ա չքել տուն հաստի, ասում ա, արես ոսկի մատնունքը, սայլ թե, աղբերը քվորիցը հաղ չի ուզիլ, դա ով գիտի, քո սիրածի տված նշանն ա, ես վերջ չեմ ունի, դա դրան շնորհակալություն անը,
Ես ընկնեմ ճամփա։ Գալիսա դուս գալ իրա հոր քաղաքը։ Գնում է իրանց տան դրանը կաղնի։ Ասում է. Ինձ նոքար չեք անիլ։ Իրան մերն ասում է. Վայ, ոնց որ իմ բալի աչքերն էլի։ Հերն ասում է. Շաշումաշ քիչ խոսա։ Էս օխտը տարումը ով գիտինա որ դիապթել։ Շան ու գիլի փայա դարել։ Ետ նա դրանք դրան նոքար են անում, որ իրանց ղազերը պահե։ Են կրակ եկած սայոտ նով են էլ, ընդի խուղատ հարչիկ են։ Ոչ կշերն ա քունտանը, ոչ ցերեկ նա հանգիստ ունենը։ Իրանից երկերա հնարեմ ու մխկտը։ Մի քան յորտը հեն իրան կորցրած, խայն դրմի շալում։ Ետ նա ասմա, ես գնալ տեմ իմ կնգանը գտնում։ Իրան սազը վեր անում ու ճամփան գնում։ Թքա որ ինչքան գնա մի շանում, ասմա, նոր նրան սաղ գտնում չես, իլա չչի։ Տենմա էլա ոչ, ասմա, դե ես էլ եմ գալի, գնան գտնում քո սիրածին։ Են շուն նազիրն էլ հետներում վեր են կենում, ընկնեմ ճամփա։ Աշխարի աշխարման են գալի, որդի մարդ են ջհամ հարց են ելում, որդի ծմակ են ջհամ տակն ու վրա են անում, որդի շեն են տենում հարց են ելում, հմա մի տեղ էլա գտնեմ չէ։ Որ շատ գալիս են դուս գալի իրա կնգա հոր քաղաքը, այդ քաղաքը մը գնում են մի աղբերի կշտին նստեմ, որ կնանի կգան ջուրը, բալի իրա կնգանը մեջներ ու տենը։ Ատի սայատն ովնել իր ասազը վիկալած ջուրը ջուրը խաղերը ասըմ, չիմ կնանի կհվակվում են թամաշը։ Թքավորն էլ շորերը փոխածալում, ով գիտե թե աշուղի հետինը թքավորը։ Հենց այդ վախտը հերն աղջկանն ասում է, քյաչալ ջան, այ քյաչալ, գնա սառը ջուր բի խմենք։ Էրվածը գալիս ա տենը, որ իր ասայատն ովն ու թքավորը մինել են գյուլակ դիպած նազիրը, ընդի նստած են։ Ատի մին ուզում ա գնա մարդի խտիտն ընգնի, հմա ետ իրան պահմա։ Խատատ մատատ շուրը կուժնա լկցնեմ, տանըմ տալի հորն ու ասըմ, խազեին ջան, ես քան վախտը ձեր տանը ղուլուղութին եմ արել, ձեզանից ոչ հախն եմ ուզել, ոչ էլ ուզում եմ, մենակ խնդրում եմ, ես գշեր թողուկ իրեք ղոնախ բերեմ տուն։ Հերն էլ մերն էլ ասում են, իրավունք ունիս, գնական չէ գան, մթնելի սալում։ Գնում ասում, աշուղնի ջան, իմ խազեինը ձեզ կանչմա, ես գշեր իրան ղոնախ։ Դրանք վեր են կենում, դրա հետ գնում, հլագոզալ դրանց պատիվ են անում, սայատն ովնել երգմա, դրանց ուրխացնմա։ Ետ նայն եղատարը հորն ասում ա, խազեին ջան, սորտան իրավունքը ինձ չես տալ։ Ասում ա, խիչ եմ տալ, աչքիս վրա քյաչալ ջան։ Երգունը դրանք նստում են բուխար ու ղրաղին, զրից են անում դեսից դենից, ամենքն իրանց գիտեցած մի բան ասում են։ Ետ նա իրա հերն ասում ա, այ իմ ղոնախնի ջան, մեր քյաչալն ես ինչքան վախտա, իմ տանը ուսլուբին ղուլուղ անում, հմա ես դեռ նրան մի բանով լավութին չեմ արել, ասոր նա ինքը խնդրեց, որ ես ձեզ ղոնախ անեմ իմ տանը, ես նրա խոսքը կատարեցի, հեմա էլ ես դիմ նրան մի բան խնդրիլ, թող արա մի պատմութին անե ու մեզ ուրախացնե, ատիան ընդիան ասում են թե հա հա թող մի բան ասե։ Քյաչալ նաղաքա գալի, ասում ա, ես կպատմեմ ձեզ համար մի հեքիաթ, հմա պետք ա իմ հեքիաթն ինան կաճանեն, փլան ղրա ու բաշին, փլան պառավը, մինել փլան չոբանը, չիմն էլ զրմանում են, ետ նա մարդ են ղրգում կանչիլ տալի ետ ասացնում, դա չոբանին աչքով անում, ասում ա, հլա դեռ յավշ, բերմ ա իրան պահած ղազերից մինը մորթըմ փետըմ, շամփրի ծերն անցկացնեմ, գնեմ ա բուխար ու միջին, չոբանին ասում ա թուրքեր են թե, այ չոբան, չավուրն ղազի յանմաս, գետան գյալ օսման, մթամ թե, ղազին օրորին բուխար ու ներվի ոչ, շեմքումը կամնի, դուստու էնողինը լի ոչ, չոբանը հսկանում ա, իրա չոմբախը ձեռն ա ունում, շեմքը մը կաղնում, քյաչալը սկսում ա իրա գլխի եկածը չին պատմել, հմա չկել վերջն ասում չի թե ինքն ինչ ա, ասում ա, լմա չիլը մի թքավոր, դա ունենում ա մի տղա մի աղջիկ, դրանք գնում են մատաղանելու, տանը թողում են աղջկանը, մենակ պահեն տալի քաղաքի ղրաուլ բաշում, ատի չիմն էլ բերաններում բացարա ծանգաջ են անում, մեր նդի ծվը մա ասում, էդ իմ բալի նաղլնա, քյաչալը տենը մա իլա չչկա, ասում ա, թե չկել վերջը անսա ծանգաջ կանեք, կասեմ, թե չէ խուասիլ չեմ, չիմն էլ ասում են, ասա ասա անգաչ կանենք, դա հլե ղրավուլ բաշուն անմա տալիսա թե չէ, ասմա թողեք մի սհատ գնամ դուս ու գամ, ես ինչ շոքա, ընդիան չոբանը չոմբախը դնչին դեմ անում, թողում չի, հմի էլ պարավնատը հենց անեմ, հմի էլ իր աղբոր տեղիցը վերա թռչեմ,
Վերջը որ հերթը հասմա սայաց նովին, որ պատմումա թե ոնց է ծարի վրից վեր բերել, քիչ է մնում վրա հասնի դրա խտիտն ընկնի։ Ասե դու կգիտենաս թե ուր է իմ սիրածը։ Հիմա իդ քաչալի դրած պայմանը միտն անգնում։ Անսաս մնում, ասմա, տենանք վերջն ինչ հա դու սկալ։ Որ նազրի արար մունքուն, հասնումա հերթը, նազիրն ասմա, ինչ ենք անտեղ ես շաշ քաչալի զրընցուն անգաճանում։ Իմ քունը տանումա, ես գնում եմ քնելու։ Ատի չիմն էլ դրա վրա չրանում են, ասում են հլա սուս կաց։ Դա վերա կենամ թե դուս էլի, էդ չոբանը չոն բախջկատին դեմ անում։ Վերջն էլի ճգլուխը ցվացնեմ, էնա չի իմ ասմա, իրա նրեխած ընգաջնին էլ դեռ պահելի սալում, ջեբիցը հանումա, զարինն էլ գլխիցը հանումա, մազերն ուսերովը շաղնում, ամեն բան աշկարալու։ Նոր դրանք բերում են, պարավ ջադուքարին են, խրավուլ բաշ ունեն, մնել են գյուլա դիպած նազրին կապում են խաթր ու պոչիցը քաշ տալի, սդկացնում են պրծնը։ Ատի նոր իրար փթաթվում են, թազա հրսանիք են անում, թազա քեփ են անում, պրծնում են, ամեն ցավից ու չորից, նրանք հասան իրանց մուրազին, դունել հասնես քո մուրազին։